վերաբերվում է սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ թոշակի ուղարկելու վերաբերյալ այդ նախագիծը, որը ընդհանրապես օրեր առաջ է հաստատվել կառավարության նիստում եւ դեռ այսպես շրջանառության մեջ չի դրվել։ Այդ մասով մենք դեռևս քննարկում չենք ունեցել։ Ես կարող եմ իմ անձնական տեսակետը այս հարցի հետ կապված հնչեցնել, մասնավորապես որ ինձ համար առավել քան տարօրինակ է այս հարցի հետ կապված հապճեպությունը, որով այսպես ես եմ հասկանում, թե որքանով է հասունացած այդ հարցը, այսպես հապճեպության ռեժիմով քննարկման դնելու հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է մնացած այսպես ենթադրյալ դրա հետևանքներին, ապա կարող եմ իմ վստահ կարծիքն ասել այս մասին, որ առավել քան վստահ եմ, որ հարկադրաբար սահմանադրական դատարանի որևէ դատավոր չի կարող թոշակի ուղարկվել, եւ բնականաբար բոլոր գործընթացները պետք է բացառապես իրավական հարթության մեջ տեղի ունենան, եւ բացառապես իրավական գործիքակազմ պետք է կիրառվի այս հարցի հետ կապված։ Եվ ինձ համար ճիշտ ասած նաև անհասկանալի է արդարադատության նախարարի այն բնդումը այս հարցի հետ կապված, որ սա նպատակ ունի պարզելու դատավորների բարեվարքության հետ կապված հարցը, ճիշտ ասած կրկնում եմ, որ խիստ անհասկանալի է, թե որքանով վաղ թոշակի անցնելու հետ կապված նախագիծը դատավորների բարեվարքությունը պարզելու հետ առնչություն ունի։ Սա այս մասով ինչ վերաբերվում է նախորդային քվեարկության դրված այդ այսպես քրեական օրենսգրքում փոփոխությունների վերաբերյալ հարցը, ինչպես նշեցիք, ես կարող եմ եւս մեկ անգամ վերահաստատել Բարգավաճ Հայաստան կուսակցության դիրքորոշումը այս հարցի հետ կապված, թեպետ շուրջ 2 շաբաթ, նույնիսկ ավելի երկար ժամանակահատված մենք պարբերաբար մեր դիրքորոշումը ներկայացրել ենք այս մասին։ Հարցը ամենևին չի վերաբերվում անձերին կամ այսպես ինչպես ընդունված է արդեն ասել օրենքով գողերին եւ այլն եւ այլն։ Ցանկացած հանցանք բնականաբար պետք է պատժելի լինի, եւ սրանում երկրորդ կարծիք լինել չի կարող, այս մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք։ Սակայն այս դեպքում, երբ օրենքը ծայրից ծայր խոցելի է, իմ գործընկերները ներկայացրեցին դրա հետ կապված իրավական կոնկրետ խոցելիության հետ կապված դիրքորոշումները, որ կա իրավական որոշակյության հետ կապված խնդիր, ենթամշակույթ ձևակերպման հետ կապված, այդ քրեական աշխարհում իրավակարգավոր ումների հետ կապված, աստիճանակարգության հետ կապված եւ այլն, չափելիության հետ կապված լուրջ խնդիրներ կան, ինչը նշանակում, ասենք, քրեական աշխարհում կարգավիճակի չափելի դա այսպես վկայականով տրվող գործընթաց չէ, եւ դրա հետ կապված լուրջ այսպես մենք մտահոգություններ ունենք իրավական խոցելիության հետ կապված։ Այդ իսկ պատճառով Բարգավաճ Հայաստան խմբակցությունը դեմ է քվեարկել այս նախագծին, եւ որևէ առնչություններ այսպես այդ աշխարհի հետ եւ այլն կամ առանձին падգամավորների առանձին մտքերից մեջբերումներ, դրանք բացառապես հեքիաթասացության ժանրից են, ոչ ավելի։